Ով է Ռոբերտ Շումանը և ինչ է խորհրդանշում Եվրոպայի օրը։ Ռոբերտ Շումանը ծնվել է 1886 թվականի հունիսին Կլաուսենում, Լյուքսեմբուրգում։ Գերազանցությամբ ավարտել է Ստրասբուրգի համալսարանը, ստանալով իրավաբանի կոչում։ Առաջին համաշխարհային պատերազմից հետո երիտասարդ Շումանը ավելի ակտիվացավ Ֆրանսիայի քաղաքական դաշտում։ 1946-ին նա դարձավ ֆինանսների նախարար, հետո 1947-ին արտաքին գործերի նախարար։ Այդ ժամանակաշրջանում Եվրոպան հաղթահարում էր պատերազմի հետևանքով առաջացած դժվարությունները, երբ մի օր ծնվեց եվրոպական երկրների տնտեսական և քաղաքական միավորման գաղափարը, ապահովելու երկարատև խաղաղություն։ Ռոբերտ Շումանն առաջարկեց ստեղծել ածխի և պողպատի եվրոպական համայնք իրենց արդյունաբերական արտադրության համատեղ կառավարման ներքո։ Եվրոպական 6 երկրների միավորման արդյունքում ստեղծված այս կառույցը հիմք ծառայեց ներկայիս Եվրոպական միության ստեղծման համար։ Եվրոպական ինտեգրման նախագծի տեսլականով ոգեշնչված, Ռոբերտ Շումանն այն առաջնորդներից էր, ով մեծապես նպաստել է խաղաղ, միավորված և բարեկեցիկ Եվրոպա ունենալու գաղափարի կյանքի կոչմանը։ Եվրոպան միանգամից չի ստեղծվի կամ մեկ միասնական ծրագրով, այն կկառուցվի կոնկրետ ձեռքբերումների միջոցով, որոնք առաջին հերթին կստեղծեն փաստացի համերաշխություն։ Ֆրանսիացի քաղաքական և տնտեսական խորհրդատու Ժան Մոնեի հետ համագործակցությամբ նա մշակել է Շումանի աշխարհահռչակ ծրագիրը, որը հրապարակվել է 1950 թվականի մայիսի 9-ին։ Այս օրը նշանավորվում է որպես Եվրոպական միության ծնունդ և ամբողջ աշխարհում նշվում որպես Եվրոպայի օր։ Եվ հիմա մենք տոնում ենք Եվրոպայի օրը, որը նշանավորում է խաղաղություն և միասնություն Եվրոպայում։ Ներկայում Եվրոպական միությունն իր 27 անդամ պետությամբ և 24 պաշտոնական լեզուներով ավելի քան 500 միլիոն մարդու տուն է։ 2012 թվականին Եվրոպական միությունն արժանացավ խաղաղության Նոբելյան մրցանակի Եվրոպայում խաղաղությունը և հաշտեցումը, ժողովրդավարությունը և մարդու իրավունքները խթանելու գործում իր ներդրման համար։ Եվրոպական միության ստեղծումից ի վեր նրա անդամ պետությունների միջև սկսվել է խաղաղության շրջանը։ Այս ժամանակահատվածը ձգվում է մինչ օրս և այն հաճախ անվանում են Pax Europia։ 2020-ին Հայաստանն ու Եվրոպական միությունը ստորագրեցին համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, ամրապնդելով համագործակցությունն ու սահմանելով ընդհանուր նպատակներ։ Հայաստանում Եվրոպայի օրը նշվում է 2010 թվականից սկսած։